Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նախ շնորհակալություն եմ հայտնում պատիվ ունեմ խմբակցությանը այս լսումները կազմակերպելու համար։ Ես Հայաստան խմբակցության անունից ներկայացնելու եմ մեր խմբակցության եւ Դաշինքի դիրքորոշումը ներկայացված ազգային ժողով ներկայացրած հայտարարության նախագծի եւ դրանից բխող անվստահության գործընթաց սկսելու վերաբերյալ։ Նախ հայտարարության նախագծի մասին։ Այն նախագիծը, որ ներկայացվել է ազգային ժողով, ազգային ճգնաժամ եւ կառավարման ձախողման մասին, մենք ամբողջությամբ կիսում ենք հայտարարությամբ ներկայացված փաստերը, հանգամանքները, հիմնավորումները եւ ավելին վերհաստատում ենք մեր դիրքորոշումները, որ Նիկոլ Փաշինյանի կառավարության ժամանակահատվածում բազմաթիվ անգամ խախտվել է մեր երկրի սահմանադրական կարգը, Նիկոլ Փաշինյանը գործել է պետական դավաճանության հատկանիշներով եւ Նիկոլ Փաշինյանին պաշտոնազրկելու իրավաքաղաքական հիմքերը անհերքելի են։ Ավելին, նախորդող ժամանակահատվածում խորհրդարանական երկու խմբակցությունները եւ այս դահլիճում գտնվող բազմաթիվ քաղաքական ուժեր այդ մասին բազմաթիվ պաշտոնական հայտարարություններ ունեն արված եւ նաեւ շատ կարեւորում եմ անցած տարի հունիսի 12-ին, երբ որ երկու խորհրդարանական խմբակցությունները ազգային ժողով հրավիրեցին արտահերթ նիստ կառավարությանը անվստահություն հայտնելու հայտարարության նախագծով, որտեղ շատ մանրամասն շարադրված էր այն բոլոր փաստերը եւ հիմքերը, որոնք կան եւ գոյություն ունեն։ Հետևաբար մեր դիրքորոշումը նախագծին կողմ է եւ հանձնաժողովում եւ ազգային ժողովի լիագումար նիստում կողմ ենք քվեարկելու։ Բնականաբար այս դահլիճում եւ նաեւ այս դահլիճից դուրս որևէ մեկը կասկածի տակ չի դնում այսօրվա իշխանության լեգիտիմության հիմքերը, բայց ամբողջ խնդիրը հետեւյալն է։ Նաեւ որևէ մեկը կասկածի տակ չի դնում, որ այս իշխանությունը մեր պետականությանը սպառնալիք է եւ նրանց մեկ օր ավել իշխանության մնալը վտանգավոր։ Ամբողջ հարցը հետեւյալն է. ինչպես, ինչ ժամկետներում եւ ինչ ճանապարհով ազատվել այս իշխանությունից։ Նախորդ 5 տարիների ընթացքում մենք հաճախ նաեւ միասին փորձել ենք մթնոլորտ գերներացնել, մեր երկրում համաժողովրդական շարժում ձևավորել եւ այո, մենք տեսել ենք ճանապարհը, սահմանադրական ճանապարհով երկրի խորհրդարանում իմպիչմենտի ճանապարհով հասնել իշխանափոխության։ Հայրենիքի փրկության շարժման ժամանակ, սրբազան շարժման ժամանակ, դիմադրության շարժման ժամանակ տեխնացու չենք առաջադրել, որովհետեւ ունեցել ենք այդ օրենքով սահմանափակումը, բայց ինչու մինչեւ հիմա մենք չենք եկել խորհրդարան եւ այս հարցը չի մտել օրակարգ խորհրդարանի։ Բացառապես մի պատճառով, որ մենք չենք ունեցել բավարար ստորագրություններ խորհրդարան մտնելու եւ հաջողություն հասնելու համար։ Հիմա մեր գործընկեր պատիվ ունեմ խմբակցությունը իդեմս հանրապետական կուսակցության ստանձնել է քաղաքական պատասխանատվությունը եւ հայտարարել իմպիչմենտի գործընթաց սկսելու մասին։ Մեր այդ հանդիպումից հետո մեր դիրքորոշումը եղել է հետեւյալը, որ մենք միանում ենք իմպիչմենտի գործընթացին, հրապարակել ենք մեր ստորագրությունները, ասել ենք եկեք արձանագրենք, որ Հայաստան խմբակցությունը միացված է եւ ուժերը կենտրոնացնենք իշխանական падգամավորների վրա, փորձելով ունենանք պակասող ստորագրությունները եւ սկսենք գործընթաց։ Անցել է 3-4 ամիս, մեր գործընկերները բարբերաբար հայտարարել են, որ process-ը չի ընդլայնվում եւ առաջ չի գնում, նաեւ այն պատճառով, որ Հայաստան խմբակցության падգամավորները չեն ստորագրել այն ձևաթղթի տակ, որը ներկայացրել է մեր գործընկեր պատիվ ունեմ խմբակցությունը։ Նաեւ եղել է հրապարակային հայտարարություն, որ իշխանական падգամավորներից շատերը չեն միանում նաեւ այն պատճառով, որովհետեւ այդ ձևաթղթի տակ չկա մեր ստորագրությունը։ Հետևաբար, հաշվի առնելով նոր իրողությունը եւ մեր գործընկերների այդ վստահությունները
Ես մեր խմբակցության պատգամավորների 3 ամիս առաջ ստորագրված ստորագրությունները հիմա կփոխանցեմ, պատիվ ունեմ խմբակցությանը, կցելու այդ գործընթացին եւ ֆիքսելու, որ մեր ստորագրությունները կային ինչպես 3 ամիս առաջ, այնպես էլ հիմա։ Խնդրում եմ ուշադրություն թյուրիմացություններից խուսափելու համար նաեւ։ Եթե դա չբավարարվի եւ ֆիքսվի, որ դա տեխնիկական խնդիր է, այս ստորագրությունները կտեղափոխվեն նաեւ այն ձևաթղթի տակ, որը ներկայացնում է պատիվ ունեմ խմբակցությունը։ Այս դիրքորոշումը եղել է 3 ամիս առաջ, այս դիրքորոշումը նաեւ հիմա է։ Բայց նախ մենք արձանագրում ենք, կա իրավաքաղաքական հիմքերը, կա երկու խմբակցությունների պատգամավորների ստորագրությունները այն ձևաթղթի տակ, որը ներկայացված։ Հետևաբար մենք ակնկալում ենք ողջամիտ ժամանակահատվածում լրացնել պակասող ստորագրությունները եւ հարցը բերել իրական մեկնարկը տալ իմպիչմենտի գործընթացը այս դահլիճում բնականաբար ունենալով մեր ամբողջական աջակցություն։ Հարգելի գործընկերներ, այս ամբիոնը անցնող 4.5 տարվա ընթացքում մենք օգտագործել ենք բացառապես մեր երկրին մահ պատերազմ ողբերգություն բերած իշխանությանը հարվածելու, նրանց սուտն ու կեղծիկը բացահայտելու եւ հնարավորության սահմաններում մեր երկրի ու ժողովրդի շահերը պաշտպանելու համար։ Մենք այս ամբիոնը չենք օգտագործել, չենք օգտագործելու եւ ակնկալում ենք նաեւ, որ որևէ մեկը չի օգտագործի ներընդդիմադիր դաշտում դիրքավորվելու կամ այլ հարցերի համար, որտեղ մեր նպատակները շատ ավելի բարձր են։ Հաջողություն եմ մաղթում լսումներին, մեր աշխատանքներին ու ակնկալում գործնական լուծումներ, առաջարկներ, անելիքներ եւ երբ, ինչպես ու նաեւ ճանապարհային քարտեզ։ Շնորհակալ։